էներգիայի թանկացում 10 դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում։ Վարնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առը սալիկներն են, աներ զոքան չհավակացում։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեին։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալականա։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուտում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կարողանանք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն նորը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, Արջևում սարեր ու ճանապար, Արջևում երկու տարի դժվար, թողուն աղբայրն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, կայլում ենք վսա, ու չենք նանջում, չէ որ հայրենիքը մեր մեզ նով է հպար, մեզ նոմ է կանգուն։ Զինվորներ ենք մենք, տոք ունենք հոգով, գործով ենք արդար, չէ որ հայրենիքը մեր մեզ նոմ է ծաղկուն, մեզ նոմ է անպար։ Կո ասացը ճիշտ ուս եկավ հեղախոսի պայով, բայց էդի մերը մար քիչ եմ։ Ինչի՞, որով հետև դու աստիճանների մոտ ենձի լրիվ ուրիշ բան ասեցի։ Բարով են լավետ, ոչ մի կասկածելի բան չկա, ինձ թվում ա սա զինվորի արած բան չի։ Ասում ես սպայա, հա՞։ Դու ոչ մի հեռախոսի հետևիցը չես գնացել գիշերը, դու պրեմը գնացել ես չորրորդ վարդ։ Պատուհանով ես մտել, խոսա։ Հա։ Պարոն գնդապետ, պետք ա Ղազարյանի աշխատասենյակը խուզարկենք։ Լավ գիշերը կխուզարկենք։ Լսում եմ։
Գրկտակ մարում գնդամ։ Արը գինուսյան։ Բարոն մտապետ, ես ես եմ գտել խորը։ լավ ես ացմ, մարդ չի կարեմ նիրհի, բայց դե մեկա նիրհասնմ ես էլի այ աղպենյակ, նիրհասնմ ես, ընս պրիատնի դինջ նինջ ագալի վրեքներս, ընս լավ ակուրատնի դնջոտում ենք էլի, դինջ մխո, չէ, էտը չի սազմ ինձ։ Մի ատենց ուրախ բան նվագ էլի, մի կիպ զարտնենք կոտուրը շինվի։ Դու ապշեն չի է ժամին կնաշես։ Դու այսի սաղեսքը կնցնի, ինքը չի կնի, հա։ Ես ինչի կնատ չեք։ Ոնց դե, ես ներվայն անում եմ, որտև է դանակը չկա։ Որտև ով գիտի այդ տղեկը սարը խոնավ սենյակում հիմա նստած են։ Ես վաղ իրանց դոշակ վերմակները ուղարկելու է։ Հա, տենց տենց հա, եթե իրանց ուշ են բաց թողելու, ես էլ ուղարկելու եմ։ Ամար, քեզ էլ բրնեն նստացնեմ։ Այ մարդ, ընկերովի նստելը հարսանիքը։ Այդ լավ էլի հմբու։ Պարոն Վարդանյան, այ պարոն Վարդանյան ջան, ասում եմ բերեդաչի բանման չեն կարա ու արգենք տղերքի։ Լավ է, վերջ քնեք։ Քնենք տենանք վաղվա օրը իրա հետ ինչա բերում մեզ։ Վաղվա օրը իրա հետ ողջարի պանիրա բերելու պարոն Վարդանյան, դրա համար եմ ասում, համա թե կարանք տանենք բերեդաչի թե չի։ Հույս ունենանք, որ ոչխարի պանրից բացի վաղվա օրը իր հետ կբերի նաև մի քիչ մարդկություն։ Մարդկություն որեղա, ոչխարի պանիրը կոկորդներով ես կուլ կգնա։ Հիրիմա, լուսանցրա։ Ինչ սսել եմ, գիտես, նարդում ծեները չել է։ Դե երևի չեն մտացել, որ կբացահայտվի ես պատմությունը։ Այդ չեն մտացել, չեն մտացել։ Բինքնասիրությունը, արժանապատվությունը։ Դե լավ է։ Սկզբի ծորեկել են, իրանց տրել են, իրանց երազաս տեղ ու տեղ։ Իմ տեղ սեին տրել։ Քեզ ծորեկել են, գիտենք նորմալ պայրադիշին տեղ եկին, մանավանդ են մարդում։ Են այդ թիմակներին ինչ պատրվավ։ Չնայած որ մարդ տեղել է, որ երկու տարի այդպես թիմակով է ֆրֆրացել է։ Այստեղ որ մարդը պետք է մարդադուկ դերասանական տաղանդ ունենա, էլի։ Գարաժդանսկի կյանքում ես շատ գիտեմ ով են եղեք ու կան ստեղ լավ տեղը կֆրֆրան։ Հա։ Արման, ծառայության մեջ ի՞նչն է կարևոր։ Դե ըստ քեզի կարևորը այն է, որ մարդ իրա դեմքը չկորցնի, մարդ մնա։
Եվ ծառայությունով չի վերջանում կյանքը։ Էլ։ Էլ եմ, որ ծառայության ընթացքում իր պատճառով ոչ մեկ չտուժի։ Ասում եմ, մենք կասկածում ենք իր վրա, դու ի՞նչ ասես։ Ես էլ ի՞նչ ասեմ, այ ախպեր։ Շատ էր, որ գիշերը զորամասում եմ մնացել, բայց որ չեմ հետևել։ Ով, ի՞նչ, ո՞նց, ի՞նչ ձևերով։ Բայտո, ուսայլյան, ասում եմ, ես շիշը ոնց որ դատարկվում ա։ Մարկարյան ջան, դատարկվում ա, նորը կվերցնեմ, ի՞նչ ես մտածում։ Վայ քո ցավը տանեմ ես, հա։ Ախր, մեկ-մեկ պետք ա էլի։ Քիչ-քիչ, շատ չէ, ուսայլյան ջան։ Ղազարյան, պաստոր եմ, որ գիշերը զորամասում ես, եղել դրա համար էր Բշտիկյան հականչում մոտ հարցեր տալիս էլի։ Հա։ Դե դավայ, վերցրեցինք։ Ֆիքսում է կյանքիդ կարևոր պահերը և դարձնում հասանելի քո ընկերներին։ Նա ուղղորդում է քեզ քո փնտրած վայրը և քո կապն է մտերիմներիդ հետ։ iOcean X8 քո սմարթֆոնը, Rich Electronics-ում։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ, Գուսան ռեստորանային համալիր։ Ես ասում եմ, գնանք սաունա, դու տուն ես բերե։ Մարկարյան ջան, դե սաունա էլ մի ուրիշ անգամ կգնանք էլի, հլը պտի Ղազարյանին էլ տանեմ տունը ասցնեմ։ Մուսայլյան, Մուսայլյան, զորամասում հանգիս չես տալի, ստեղ վաբշե է։ Ուզում եմ, որ մի քիչ իրար հետ խոսանք։ Վերջի վերջը կոլեգաներ ենք, չէ։ Մի զորամասում ենք ծառայում, բայց դե գիտես, ես ձերը չեմ շփվում։ Այդ շատ սխալ է։ Ինչ անեմ, Ղազարյան, Մինասի նման ընկեր ունեմ։ Իբր Մինասի հետ ընկերություն եմ անում, բայց դե երևի դուք էլ եք զգացել, որ հետը տենց չի։ Դու էլ ես իրա ձեռը կրակն ընկել։ Ինչ անեմ, այ ախպեր, դե գիտես էլի, մի վաշտում ենք ծառայել, շփվել ենք իրար հետ, հիմա քո ասածի նման կրակն եմ ընկել ձեռը էլի։ Վատն է նա, որ իրանից չես կարա պոկվես, հենց պոկվեցիր, ավելի վատ կլինի քո համար։ Ղազարյան, բայց պետք է, պետք է մենք սպաներով հավաքվենք, ու այդ Մինասի նման հեղինակություններին սս ձգած պայենք, արա դրանց ականջները նենց պտի քաշենք, որ մեզ տենան, չէ, սս փախնելու տեղ մանգան, փախնեն մեզանից։ Բա որ ասում եմ մեր հետ տեղի, վայ Մուսայլյան, նոր ես հասկանում։ Ղազարյան, որ իմացա Մինասին տարել են, գիտես ոնց ուրախացա, արա ասի գոնե մի քանի վաղ խախանդ կծառայենք էլի։ Բայց էլ եմ ասում, այդ փրկություն չի Ղազարյան։ Դու մեր է տեղի ու կտենաս ոնց ա մրսում ինքը քեզանից, դու մենակ մեր հետ տեղի աղբեր։ Ղազարյան, ես վաբշետը մտացում եմ, որ մենակ դու դուղ կանեիր, է չտիկը վեկալեիր, տենց չի, արա բայց լուրջ եմ ասում, հալալակեց։ Մուսայլյան ջան, մեռնեմ սրտիդ, դու գիտես, որ ես պրոբլեմ չունեմ, բայց աղբուրպես, արի էտի մի ասա էլի, չէ, ես չեմ տարել աղբեր, դես հիմա քեզի չեստի բան եմ ասում, բայց որ մեր հետ տնես, ամենից չոտկի կլնի, տեղը կընկնի։ Լուրջ դու չես եղել Ղազարյան։ Չէ, ախպեր։ Եթե ասի իմնա բաց կթողիք, ախր իմի նման է, շատ հնարավոր է, որ իմնա։ Դար, գնացիք։
Այդ գոտին քաջիկինը չի եղել։ Կամ էլ պարզապես չի ճանաչել։ Չեմ կարա ասեմ։ Այդ նրանից է, որ նշագրում չի եղել գոտու վրա։ Այ որ Վաշտի համարը զինվորի անազգանն լիներ, էլ ինչ խնդիր կունենայինք։ Ճիշտ ես ասում։ Այ ես Վարդանյանի մեղքն եմ։ Ես կզբաղվեմ նրանով։ Պետք է ուրիշ բան մտածել, Բշտիկյան։ Գործը ձգձգվում է։ Այդ Ղազարյանին պետք է վերահսկողության մեջ պահել։ Լսում եմ։ Ազատ եմ, կարող եմ գնալ։ Ազատ ես։ Գիշերը գնացել էի հետները, խմցրեցի, ասել էտենա մինչ կարամ իմանամ, են էլ ոչ մի բան չասեց։ Ավելի շուտ ոչ թե չասեց, այլ ասեց ես չեմ։ Այդ է ջոգել է ինչի համար ասետ հարց տալիս։ Չէ, դե Մակար, ես կնյան սկզբում նախա պատրաստեցի, ասեցի, որ մինասի հետ էլ չեմ շփվում, չեմ ուզում ընկերություն անեմ, ստիպված եմ ընկերություն անում, ուզում եմ իրան նման սպաների հետ շփվեմ։ Բայց դե ինձ թվում է, որ ինքը ավելի բիթիա, քան թե մենք կարծում ենք։ Ես էլ ուզում եի գիշերը մտնել իր սենյակ։ Մակար, հանգարց դես բան չանես։ Չէ, չէ, չեմ անի։ Դեռ ուղղակի էլ չգիտեմ ինչ անեմ, Սամ։ Ախր ինքը այդ գիշեր զորամասում ա եղել, է։ Հա, գիտեմ, ես օրապային հարց ու փորձ արել եմ։ Ասես, որ մի անգամ դուս ա եկել։ Հա, կարող ես զուգարանա գնացել։ Գինեսյանը գիշերը խուզարկել ա Ղազարյանի սենյակը, մի հատ գոտի ա գտել։ Տարել քաջիկին են ցուստվել, քաջիկն էլ չի ճանաչել։ Ղազարյանը Շտիկնոժի սենյակում պահ չլինի։ Ուրիշ թե պահած կլինի։ Ինքը այդքան մտածել է, որ չի կարելի սենյակում պահել։ Լավ, մի րոպե։ Հա։ Մեքենան։ Ի՞նչ մեքենա։ Իր մեքենան։ Երեք չառաջորը գիշերը ԿԱՊՊ-ի հերթապահով ա եղել։ Ես էլ ասում, սպասիմ։ 5-րդ վաշտը։ 5-րդ վաշտի ծով։ Ոնց էր Արշակյանը։ Մտածում ես կարող ավտոյի մեջ պահած լինի։ Հեսա կպարզենք։ Պարոն Սալյան, արի։ Թողնեք։ Արշակյան, երեք չի առաջորը դու ես չեք ԱՊՊ-ի հերթապահություն ընդունել։ Հա։ Գիշերը ինչ որ մեկը դուրս եկել է զորամասից։ Լավ, ավելի կոնկրետ հարցնեմ, Ղազարյանին տեսել ես։ Հա, տեսել եմ։ Արի Արշակյան, արի ես։ Հələ պատմի տենամ ինչ ես տեսել։ Դե գիշերը ինքը զորամասում էր, չէ՞ մնացել։ Դե տենց մի մոմենտ դուրս եկավ, իր մեքենան նստեց, երևի ինչ որ բանման էր վերցնում։ Հետո էլի ներս մտավ զորամաս։ Այդքանը։ Մեքենայից ինչ որ բան էր վերցնում, թե այդ եզրակացրել ես։ Չէ, վերցնելուց չեմ տեսել։ Ինչքան ժամանակ տևեց այդ։ Այսինքն ինչքան ժամանակ է մնացել մեքենայի մեջ։ Դե մի 2 րոպե էլի երևի։
Այդ մոտավորապես ժամը քանիսի կողմերն է եղել։ Կարող ես հիշես։ Այդ 5-ի կողմերը։ Ես հերթապահության ժամանակ 5-ի կողմերը սուրճ եմ խմում։ Ինքը որ ներս մտավ, սուրճ էի խմում։ Ինքը որ մտավ, ոչ մի բան չասեց, ուղակի դուրս եկավ։ Չէ, ասեց։ Ասեց լավ էլ քեզ նայում ես։ Չէ, չէ, ինքը որ ներս մտավ, ես նստած էի, իրան չէի նկատել։ Ջղայնացած ասեց ոդկի, երբ որ ներս եմ մտնում, ասեցի չէի նկատել, պարոն Ղազարյան։ Ասեց հերթապահ ես, ուշադիր եղի։ Հետո երբ որ արդեն ներս էր գալիս, ասեց լավ էլ քեզ նայում ես։ Հետո այդքանը։ Աշակյան, իսկ որ դուրս էր գալիս, ձերք ինչ որ բան կար։ Չէ, չկար։ Ահա, որ ներս էր գալիս, ձերքը ինչ որ մատիտ կար, սովորական մատիտ էր, դա հիշեցի։ Հաստատ դուրս գալուց ոչ մի բան չկար ձերը։ Չէ, դուրս գալուց ձերքը չկար։ Աշակյան, այդ ամեն ինչը դու Բշտիկյանին չես ասել։ Չէ, ինչ չի արձակնել, ես հերթապահության մեջ եմ եղել։ Լավ, ապրես։ Կարամ գնամ։ Հա, ազատ ես։ Ժամը համընկնում է։ Թե ժամին է քաջիկը քնել։ Չէ, պետք է Ղազարյանի մեքենայի մեջ նայել։ Բայց արդեն հանած կլինի։ Ակար, որտեղ պետք է հանած լիներ։ Երեք Զորամասից միանգամից գնացել է բար։ Բարից ես եմ իրան տուն տարել։ Առավոտն էլ գնացել է բարի դեմից մեքենան վերցրել, եկել է Զորամաս։ Երբ պիտի հաներ։ Չէ, անպայման պետք է Ղազարյանի մեքենայի մեջ նայել, ու ինչքան հնարավոր է շուտ։ Դանելա Վարուժան։ Ոյ, եմ ձեր։ Գոլի տեղը։ Գինաս մասի։ Ուրեմն գնում ես բոլորի համազգեսների, քարխակին, պատինկայա, այդ գոտիա, բոլորի վրա նշագրում եք, կես ժամից գալու եմ ստուգ եմ։ Ես նշագրացա, պարոն Վարդենյան։ Ո՞նց է նշագրացա, նշագրացա։ Չէ, քաջիկին նոր գոտի ենք տվել, չես ասել, որ գրեն, անուն ազգանունը գրի, հա։ Հայ, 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 չլերես է դուրս գալի այդ գործը։ Մի նշագրի պատճառով բաստողին փախավ գնաց։ Պարոն Վարդենյան, ես չեմ իմացել, որ քաջիկը նոր գոտի է ստացել։ Ո՞վ է դիմանա։ Ես։ Հա, ես գիտեմ, որ դա ես եմ տվել։ Բայց դու էլ պետք է իմանաս, է, որ ստուգատես եք անցկացնում։ Հասկացանք։ Մեղավոր եմ, ես էլ եմ մեղավորի, մեղքն էլ կա։ Էդ ես ուզում լսես, հա։ Բայց մարդ ենք էլի, այդ անդերը համակարգիչ չենք։ Հիմա գնում ես բոլորի վրա, գրում են, եղավ։ Վրա։ Հա, հենց վրա, ճակատին էլ թող գրեն։ Բաբիկ, ինչի ես դու միշտ ես վերևներս ինձ շատ վեգալեմ։ Ես կողերը միշտ երգալ ես թողում վերևները քիպ զրոյով վեգալեմ ես, էլ ինչ է։ Ասավերին ասա, դու ես վերևը իսկան չվեգալ էլի զրոյով։ Էդ ինչ է, իմիջ է, ինչ է, խեք տենց բաներանում։ Ես կողքերը դու ես քիպ վեգալի, վերևը երգալ թողի, տենց լավ կլնի։ Թե ուզում ես պապիկի նմանվես, որ ես բաներ ես անեմ։ Հա, ամեն, հենց էլ ուզում եմ պապիկի նմանվեմ։ Բայ, պապի, պապի, էլ է դու շատ պշնամոլն ես, է ախր։ Տղեք, ձեր շորերի վրա անուն ազգանուն կա, չէ գրած։ Հա, իմը գրած է։ Ամեն, իմի վրա էլ ա գրած, հա։ Իմ գլխակի վրա ոչ մի բան գրած չի։ Իմ գլխակի վրա ոչ մի բան գրած չի։ Դե բան արեք, ժավելով գրեք, հեսա Վարդենյանը գալու է ստուգի։ Ախ, մորս պայծավար է վարա։ Էլի հականք ժավելի կանալին։ Հանեք Վարուժի կյանքից ժավելը, և նրա կյանքը կվերածվի քաոսի։ Բղեք, ես կարծում եմ, որ դուք մի սխալ էլ չեք կրկնի։ Ինձ բան մի ասեք,
Մնացեք գործով ապացուցեք։ Ձեր ծառայությունից է կախված։ Ու աստված չանի, որ հանկարծ նորից նման պատմության մեջ հայտնվեք։ Մանավանդ գլխավոր դերերում։ Մնացեք։ Լսում եմ։ Մտածել ես Մելոյին ինչ ենք ասելու։ Հա։ Ինչ։ Ես ասելու եմ ներողություն։ Հա։ Ինչ ես ծիծաղում։ Դե, ծնկի կգա, նոր կասես ներողությունը։ Ծնկի չեմ գա։ Հա, լավ։ Ձեր միակ աբիդնի բանն էլ էդ էր։ Իսկ չեմ ուզում դրան ծերեսը տենամ։ Հեսա հելնենք վաշտ վռազ Մելոն հիշեցնելու է։ Ասելու այդքան բան ասի դեմքներիդ, դե ձեն հանեիք։ Դե դրա համար, որ այդ ընկասնք ներողություն էլ ընթաց չիտա։ Ես չեմ ուզում ոչխարի նման ապրեմ։ Չէիր ուզում, ու տենց բան չանեիր։ Ձենդ կդրի, այա, թե չէ կսատ կստեմ ես ասդեր։ Ոպշում նա ինչ ենք անում։ Որ գնացինք վաշտ Մելոն մեզ բան ասեց, հասնում խփում ենք։ Ինչ, կորցնելու բան ունես, ես չունեմ։ Դու չունես, ես ունեմ։ Հա, ասում եմ կորցնելու բան չունենք։ Բալաբեկ, ուղեղդ մտնում ա, կորցնելու բան չունենք։ Ես մտածում եմ ինչ անենք այս վիճակից դուրս գանք, ինչեր ես խոսում։ Ոբշեմ, խփելու ենք Մելոյին, որ բան ասեց, հասկցար։ Արի հետևից։ Արի ասյո։ Չիգեր ջան, ոչ մի բան չկա։ Նոր էլ երկրորդի տղերքին տեսա, ասին ոչ մի նորություն չկա։ Մենակ այդ գոտու պահն ա եղել, այն էլ քաջիկը չի ճանաչել։ Մինասի գլխին սարկել են։ Բայց ով։ Այնքան մարդ ա սրան երազել։ Չէ, Մելո ջան։ Համո։ Չես հասկնա, ինչքսես դոր համար գլուխդ չեմ ճարտը։ Որը բլյոնդ փագի։ Յո, հլը նայք ով կուկա։ Արդյս։ Սեք, ոսացեք ձո։ Ինչ ասենք Մելոջան։ Ճիշտ է, ինչ կա ու ինչ ես ես, ավելի լավ է ինչ բան է չսեք։ Հիգենայի պարագաները տեղավորեք միացեք Վաշտին, ձեզի պանսող չի եղնի, ձեզի մեր խախան դավրեք։ Տղեր ջան, բայց ես ձեզ ոնց էի կարոտել, ամբա դու։ Ես էլ ձեզ շատ կարոտել էի, տղեք ջան։ Ապեր, բայց հեշ չեք նի արել, աշկիս ընդեղ ձեզ լավ կերակրել են։ Լավ, անցեք ձեր գործին, ոնց որ Մելոն ասեց, մեռնեմ ես ձեր սրտին։ Հատ միշման։ Հա, գլուխս սնեն ցացավում, սյոտիկի երեք շատ խմեցի։ Հազարն ինչ լավ կասեց, ունես տաս լսեմ։ Կա էլի։ Ռուսական խիտերքը լսես։ Չէ, լթուղ նայեմ ես, ինչ ունես։ Մենակ շուտ էլի սան։ Հա։ Լավ, ես կվերսեմ։
Ելենան քեզ է հարցնում։ Ասես տես թե զվաղվաշի թոգա։ Ես? Հա։ Ինչի համար։ Պարոն ընտաս այսօր ժամը 7-ին մեջ ժամով եմ կրնակ ու վալենի տակ։ Ինչ եղել։ Հաշի մաքրելու բանկա։ Չէ, հա պարոն ընտաս բա, ինչ հաշի մաքրել։ Անի գրպանից հետ։ Ինչը։ Էդ, որ դրեցիր։ Ինչի՞։ Ասում եմ, հանի գրպանից հետ։ Պարոն գնդապետ, իմացել եք, որ մի քանի ժամ առաջ Զորամասի կողքի անտառում մի տղայի սվին դանակի նման զենքով արվածել ու վիրավորել են։ Չէ։